Ներկայացնեմ երկու կարևոր գործիքային հետազոտություն տղամարդկանց համար։ Առաջինը շագանակագեղձի MRT, որ գանգատների դեպքում է ցուցված այս հետազոտությունը։ Ներկայացնեմ դրանցից ամենատարածվածները։ Դժվարացած միզարձակում, արյունամիզություն, էրեկտիլ դիսֆունկցիա կամ սեռական ֆունկցիայի խանգարում։ Ինչ կտա մեզ շագանակագեղձի MRT-ն։ Հետազոտության ընթացքում կարող ենք տեսնել գեղձի բորբոքային փոփոխությունները, ուռուցքային ախտահարումը, պրոցեսի տարածվածությունը գեղձի սահմաններում և սահմաններից դուրս։ Երկրորդ առավել կարևոր հետազոտությունն է փոշտի օրգանների, մասնավորապես ամորձիների MRT-ն։ Այս հետազոտությունը ցուցված է կատարել այն դեպքում, եթե ունեք ցավ սեռական օրգանների շրջանում, նշված օրգանների ասիմետրիա, չափերի զգալի մեծացում կամ փոքրացում։ Փոշտի օրգանների MRT-ն մեզ թույլ կտա հայտնաբերել բորբոքային, ուռուցքային փոփոխությունները, փոշտային ճողվածքի առկայությունը, վարիկոցելեն և այլ խնդիրներ։ Այս երկու հետազոտությունները պահանջում են որոշակի նախապատրաստական գործողություններ, որոնց մասին բուժառուն նախապես տեղեկացվում է։ Եվս մեկ կարևոր փաստ, շագանակագեղձի MRT-ն և փոշտի օրգանների MRT-ն համարվում են առանձին հետազոտություններ, իրականացվում են հատուկ մշակված ծրագրերով, անհրաժեշտության դեպքում ներերակային կոնտրաստավորմամբ։